Ողջույն, խորը քուն մտած հայ ժողովրդին, այո, խորը քուն մտած հայ ժողովուրդ, արթնացեք, քանի չենք կորցրել մեր հայրենիքի այս մնացորդը։ Նիկոլն ասում է Տիգրանաշենը և մյուս անկլավները փոխել Արծվաշենի հետ։ Դա մեզ պետք չէ, Արծվաշենը գտնվում է Հայաստանի սահմանից 12 կիլոմետր հեռավորության վրա։ Ով է գնալու Արծվաշեն ապրելով։ Արծվաշենը ունի 200 քառակուսի կիլոմետր տարածք, իսկ այդ անկլավները միասին մոտ 50 կիլոմետր քառակուսի տարածք ունեն։ Այնպես որ, Նիկոլ, պահանջում եմ ոչ մի թիվ էլ հող չհանձնել թշնամուն։ Արծվաշենը թող մնա Ադրբեջանի կազմում, դա մեզ պետք չի։ Փոխարենը պահանջիր օկուպացված տարածքները ազատագրել։ Դուք խոսում եք 300 քառակուսի կիլոմետրի մասին, բայց 300 քառակուսի կիլոմետր չէ այդ տարածքները։ Արծվաշենը միայն 200 քառակուսի կիլոմետր է։ Նոյեմբերյանի շրջանում մոտ 3000 հեկտար տարածք 90-ական թվականներին օկուպացված է եղել Ադրբեջանի կողմից, ու այդպես մնացել է մինչև օրս Ադրբեջանի կազմի մեջ։ Պետք է նշեմ, որ 20-ական թվականներին Հայաստանի Հայկական Հանրապետության տարածքը եղել է 31400, եթե չեմ սխալվում, քառակուսի կիլոմետր, որը աստիճանաբար ադրբեջանցիները կարողացել են Մոսկվայի չինովնիկներին կաշառելով նվաճել տարբեր պատրվակների ներքո, իբր թե Ադրբեջանին պետք են արոտավայրեր եւ այդպես այդ տարածքները մտցրել են Ադրբեջանի կազմի մեջ, մոտ 2000 քառակուսի կիլոմետր սովետական տարիներին ադրբեջանցի չինովնիկների միջոցով մտցրել են Ադրբեջանի կազմի մեջ, բավական է կանգ առնենք, Ադրբեջանը պետք է վերադարձնի Արցախը, պետք է վերադարձնի Նախիջևանը, ասելով ոչի, դրանք հայկական հողեր են ու վերջ, առանց այդ տարածքների վերադարձի երբեք խաղաղություն չի լինի, թուրքերն էլ պետք է վերադարձնեն Կարսը, Արդահանը, Արդվինը, Օրթին, Սուրմանու գավառը, Արարատ, Սարով, Արևմտյան Հայաստանը, Կիլիկյան Հայաստանը։ Ընդհանրապես Թուրքիան գոյություն չունեցել, հարգելի հայրենակիցներ։ Թուրքերը հայտնվել են Մերձավոր Արևելքում արաբների պատճառով, որոնք թուրք զինվորներին իրենց բանակն էին վերցնում, որպեսզի կռվեն այլ թշնամիների հետ։ Հետո այդ թուրք զինվորականները տեսան, որ իրենք են կռվում արաբների համար, նրանք մի գեղեցիկ օր Բաղդադում իշխանությունը վերցրեցին իրենց ձեռք ու այդպես առաջացան տարբեր թուրքական իշխանություններ։ Բավական է, չպետք է գտնել արաբների սխալները, որոնց պատճառով թուրքերը հայտնվեցին Մերձավոր Արևելքում, Հայաստանում, Բյուզանդիայում։ Նիկոլ, ես նորից եմ կրկին եմ պահանջում, հանձնիր իշխանությունը ինձ ու հանգիստ ապրիր։ Հետևի Լևոն Տեր-Պետրոսյանի օրինակին, որը արժանապատիվ ձևով իշխանությունը հանձնեց ու հեռացավ։ Հուսով եմ, գոնե այս ելույթից հետո դուք վճռական քայլեր կձեռնարկեք և իշխանությունը կհանձնեք ինձ կամ ձեզ մոտիկ հայրենասեր մարդիկ կան, կամ նրանց այնպիսի մարդու հանձնիր, որ թողնի տնտեսությունը ես ղեկավարեմ ու այդ հարյուրավոր միլիարդ դոլարները աշխատեն մեր հայրենիքի համար, որից հետո ամեն ինչ իր տեղը կանգնի, և մենք իրոք առանց պատերազմի հետ կվերադարձնենք, կազատագրենք մեր օկուպացված տարածքները։